Այս տարվա փետրվար ամսին ազգային անվտանգության ծառայությունը հայտնել էր, որ բացահայտել է դեպք Հայաստանի Հանրապետության չափահաս քաղաքացին Facebook սոցիալական ցանցում հանդես գալով Ազիզ Մուրադով տվյալներով, նույն ցանցի միջոցով կապ է հաստատել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմում անհետ կորած համարվող զինծառայողների մերձավոր ազգականների իգական սեռի ներկայացուցիչների հետ, որոնց թվում եղել է նաև 16 տարին չլրացած մեկ երեխա և ներկայանալով որպես ադրբեջանցի վերջին ների սուտ տեղեկությունները հայտնել նրանց գտնվելու վայրի ու պահման պայմանների մասին, որից հետո անհետ կորածների մասին որոշակի տեղեկություններ հայտնելու դիմաց պահանջել է հիշար սոցիալական ցանցի իր էջին ուղարկել մերկ վիճարկում կատարված լուսանկարներ եւ տեսագրություններ, հակառակ դեպքում սպառնալով սպանել կամ բռնություն գործադրել նրանց գերեվարված հարազատների նկատմամբ։ ArmLur լրատվականին հայտնի է դարձել, թե ով է վերոնշալ անձը եւ քանի քաղաքացիների է նման դեպքով սպառնացել։ Վերջինս Ալիք Հայրապետյանն է, իսկ կոնկրետ պատերազմի ժամանակ անհետ կորած անձանց հարազատներից ում են կարողացել համոզել եւ ստանան նրանց մեր լուսանկարները քրեական գործով։ Մեզ մանրամասներ են հայտին դարձել, նա կապ է հաստատել մոտ 100-ից ավելի անձանց հետ, որոնց հարազատները ունեցել են անհետ կորածներ եւ փորձել են նրանց համոզելով ստանալ մեր լուսանկարներ, սակայն վերոնշալ 100 անձացից միայն Ալիք Հարապետյանի թիրախում են հայտնվել շուրջ 15 իգական սեռի ներկայացուցիչներ, որոնք հանուն իրենց անհետ կորած հարազատների տրամադրել են իրենց մեր լուսանկարները։ Մասնավորապես ներկայացնենք դեպքերից մեկը։ 2021 թվականի հունվար եւ փետրվար ամիսներին Ալիք Հարապետյանը նամակ է ուղարկում Հրանուշ Սերոժայի Սակայանի կողմից օգտագործվող Facebook համացանցի կայքի օգտատիրոջը, որի եղբայրը Արարատ Սակայանը եւ հայրը Սերոժա Սակայանը համարվել են անհետ կորած։ Ներկայացրել է, թե իբր նրա հարազատները գտնվում են ադրբեջանական քրեակատարողական հիմնարկում, ապա կերց խոստումներ է տվել կազմակերպել հեռախոսազրույց գերեվարված զինծառայողի հետ, ուղարկել նրա լուսանկարները եւ օգտվելով Հրանուշ Սակայանի վիճակի խոցելությունից պահանջել, ապա հարկադրել է վերջինիս կատարել սեքսուալ բնույթի այլ գործողություններ և մատուցել ծառայություններ։ Այն է, նամակագրությամբ ուղարկել սեռական օրգանները ցուցադրող մերկ վիճակում կատարված լուսանկարներ ու տեսագրություններ, հակառակ պարագայում սպառնալով կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրել նրա գերեվարված հարազատների նկատմամբ։ Ինչի արդյունքում Հրանուշ Սերոժայի Սակայանը, հարկադրված լինելով Messenger հեռահաղորդակցման հավելվածի միջոցով, ուղարկել է իր կիսամերկ լուսանկարը։ Այդ կերպ Ալիք Հարապետյանը նրան դրել եւ պահել է շահագործման մեջ։ Վերջինս կալանավորված է եւ այս քրեական գործով ազգային անվտանգության ծառայությունը հայտարարել է նախաքննության ավարտ, իսկ քրեական գործ ուղարկվել է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան, իսկ գործը քննելու է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նապոլեոն Օհանյանը։